ասեմ, ժողովուրդը որովհետև երկրել է դա ասել, այն ինչ ես հիմա կասեմ ու ես տեսել եմ բաղուց ասում, երկրել է ասել։ Նորդը տեսեք, դուք ասում եք ատում են ժողովուրդը, բա չունեմ ասել, կարդ ատելություն։ Իհարկե ոչ սոս ցանցերից, որ այդ սոս ցանցերը իրականության հետ որևից են կապ չունեն, կտեղ տեսնեն, բայց այդ ատելությունը մինչև այն պահն է, երբ բաներում իրենց խոհանոցներում ատում են, չգիտեմ, իջնում են անիկդոտ են պատմում, բախում, բիզետկայում ատում են եւ այլն եւ այլն, հենց գալիս անկության վախտը, չգիտես ինչ, 5-10000-ը վերցնում են, ոչ չեն ատում։ Այդ այստեղ է խնդիրը, դա երկնել է ասել, հենց Նիկոլ Փաշինյանն է անձամբ ասել, որ ոչ չունեմ այս այդ սատարումը, Վարդան Սիմոնյանի ասածը դա է, որ ես ասում եմ ապաթիայի մեջ է, ես լրիվ համաձայն եմ ինչ որ ասում եմ, եթե սատարեն, բայց քանի որ այսօր այնպիսի ապաթիա է, որ ժողովուրդը կա ատումը, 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 մեկ էլ հենց գալիս է անդրություն գնում, ինքը իրանը անում է, ատելությունը մի վարկյան հոպս է ծնտում, սա է խնդիրը, իրենք բողոքում են, անգամ չգիտեմ արդեն ինչից, ինչում են ատում, ինչից են բողոքում, իրենց բախտից, այն ինչ որ անիմաստ բաներից են բողոքում, որովհետև երբ գալիս է պահը, որ պետք է իրենց բողոքը ատայտ է, բողոքը չկվում է, 5000-ը դառնում է չգիտեմ ինչ, կամ 10000-ը, եւ այդքանով ավարտվում է ամեն ինչ Հայաստան։ Այն գործն է դա, որ մենք այսակի դերքն է, որ երկը բազմաթիվ մարդկանց տարավ ընտրատերամաս, ու այնուամենայնիվ մենք դառնանք երրորդ ուժ այդ ապացիայի մեջ, այդ 5-10000-ի դրամի մեջ, մենք բավականին շատ մարդկանց վստահություններ շնչեցինք։ Ի՞նչ բան չունեմ ասել, բայց դա, բայց դա ոչ չի կազմեց, չէ՞, ռեալ։ Ռեալ, ես նա կաշխատ ինչքան որ ստացվեց։ Հա, բան չունեմ ասել։ Քրոնիկական ատելություն։ Գիտեք, ես մի փոքր հիմա կվերադառնամ Սերժ Սարգսյանի ելույթից այդ երիտասարդների հատվածից, որովհետև օդում Շեքսպիրյան հարցն է կախվել, կրթել թե կրթել, որովհետև մինչ օրս կարծում եմ ստացվել է այնպես, եթե բոլորը խոսում են, որ դաշտը ամայացած է, մարդ չկա, ալտերնատիվա չկա, որ կրթել է։ Տեսեք ինչպես է, ֆիզիկայի օրենքույթը, կյանքը, ֆիզիկան դա կյանք է, բնություն, հա, եթե չլինի դիմադրություն, չի լինի շարժ, եթե հողը չդիմադրի, ոտքը չդնես, չես կարա առաջ գնալ քայլես, եթե լամպի մեջի վոլֆրամի դիմադրությունը չլինի, որով անցնում է հոսանքը, լույսը չի վառնի, եւ այլն եւ այլն, հազար օրինակ կարող եմ բերել, ֆիզիկա է, հեծանիվը, հիմա իշխանությունը չի հասկանում, որ եթե չլինի դիմադրություն, չփլվելու է, տրակելու է այդ ամեն ինչը, չի կարելի հասարակությանը և հատկապես քաղաքական դաշտը բերել հասցնել քաղաքական սպիդի և իմունիտետը զրո է, զրո սպիդ է քաղաքական Հայաստանում դիմ, այսինքն մի փոքր բանից ամեն ինչ կարա, չգիտեմ, գրիպից կարողա մեռնի այդ դաշտը, դաշտը ջայնամ մեռնի, այս պետությունը կարա մեռնի։ Ամբողջ խնդիրը դրանում է, որ պետք է բոլորը հասկանան, որ չի կարող ռազ բալանսիրովկա լինի, կներեք ռուսերեն բան, բալանսը պետք պահել, կարող է բալանսը մի փոքր էստոմ լինի, մի փոքր ենկոմ լինի, բայց չի կարող լինի 100%-ով մի կողմի վրա և մյուս կողմի վրա լավ 100%-ով, չի մի տոկոս ինչ-որ բանը, ինչպես Ալենն է ասում, տարանք բանանեցին, բայց պարզ չէ, որ տոկոս չի կազմի։ Տոյտեն Դաբրովը այլ իշխանությունը։ Ես չեմ ուզում, իմ մոտ ես, գիտեք ոնց է, ես գնում եմ տոտալ ամենության կանխավար կվարկածից, այսպես է, մեկը ասում է, գիտեք ցեղ կարող ենք շպրտել մեկը մյուսի վրա, մեկը ասի սրանք ծախված են, մյուս ասի պետություն չի իշխանության Դաբրոնը եւ այլն եւ այլն, ես նման բաց չեմ ասում, ես խոսում եմ մեխանիզմի մասին, մեխանիզմն է այդ, չգիտեմ, ես ինքս կարծոր ինժեներ մեխանիկ եմ, գործեմ այդպես, այ եթե չես յուղում, եթե չես գնում ժամանակին համընթաց, մեխանիզմի բաները չես փոխում մեխանիզմը, ինքը վաղ թե կա այդպիսի հասկացություն, երկաթի հոգնածություն, հոգնել է այդ երկաթը վաղուց արդեն Հայաստանում, այդ մեխանիզմի հոգը, երկաթը հոգնել է, այդ շիստիրոնկիքը արդեն սյո, ուտում են իրար,
չի մնացել, այն ատամնանիվի ատամները չկան, որ պտտի կյանքը առաջ։ Իսկ ելքի նախաձեռնությունը ի վերջո կլինի։ Ես տեսեք ոնց է, ես ոչինչ real e porțun gnatel, vor nema tesek i berume orinak marti 1, es qarogam berel berbet orinak 90-akanneri, berbet qarogam berel 96-i orinak, 2003-i orinak, Goran Fiovanisyani bolor orinaknere nakhagakan entrutyunneri vra. Ankam voch azdein zhogovi nakhagakan, vorovhetev et vor paron Աշակյանն ասում է, որ ցար են ուզում, ախր դա հասարակությունն է ցար ուզում, այս սա է պրոբլեմը, հասարակության մենտալիտետն է այդպիսի, անցնել խորհրդարանական համակարգի Հայաստանի այսօրվա մենտալիտետի պայմաններում, ինձ համար անհասկանալի է, որովհետև այս ազգը չի ընտրել երբեք նախագահ, չի ընտրել ազգային ժողովի պատգամավոր, չի ընտրել ազգային ժողովի ուսակցություններ, ինքը կամ ընտրել է ցար, կամ ընտրել է փոքրիկ վտեշ, ենթադրենք մեծամասնական ինչ-որ մի բան, մինի մոդելը, անձին են ընտրել, քաղաքական ուժի Հայաստանում մինչ օրս ոչ ոք ձայն չի տվել, դա այդպես է եղել, դա այդպես է շարունակում է, ես պարոն Աշակյանի ասացներից համաձայն եմ, որ Սերսարքսյանը կարող են ընտրել Դեն Սյաոպինի մոդելը, ինչը կբերեր մի գուցե և իր ռեյտինգի շատ բարձրացման, և մի գուցե շատ այլ խնդիրների լուծման։ Ավելի ես առիթ ունեցել եմ ասելու, ես կարծում եմ, որ 64 տվի և ինքը այդ հայտարարությունը արել է, ինքը տենց էլ մտածել է, որովհետև ոչ ոք չէր ստիպում, բրդում, ձեռքից քաշում, որպեսզի նա աներ այդ հայտարարությունը, որը այսօր փորձում են սրբագրել, շատ վատ են սրբագրում, որովհետև երբ բոլոր հանրապետականները այդ թվում Սերժ Սարգսյանի գլխավորությամբ ասում են, որ քաղաքական է, որ այլ չէ, ասել եմ, չեմ լինի նախագահ, չէ, նախագահ չեմ հավակնում վարչապետի, այո, ես այսօրը չեմ հավակնում, վերջի երրորդ մասը բաց են թողել, նույն մարդը երրորդ անգամ չի կարող լինել երկրի ղեկավար, այս հատվածն է, որ փորձում են բաց թողնել բոլոր հանրապետականները, նույն մարդը երրորդ անգամ չի կարող լինել երկրի գլուխ ղեկավար, բայց ես նորից եմ կրկնում, որ ես հավատում եմ, որ այն ժամանակ Սերժ Սարգսյանը ազնիվ է եղել, թողի ով ինչ ուզում է ինձ ասի, բայց դա այդպես է եղել, որովհետև ոչ մի ռեզոն, ես հատկապես բարքերը իմանալով, իշխանության մեջ բարքերը, որ այդտեղ տղայականը շատ է, ինքը լավ գիտի, որ այսօր հիշացնելու է, եւ ոչ միայն այսօր, հասկանալի է, որ նույն երկը Նիկոլ Պաշինյանը ամեն օր դա հիշացնելու է, եւ այլերի անդիմախոսներ, ինչին էր իրեն դա պետք, այսինքն ինքը ես կարծում եմ իրոք որոշած է եղել, այլ խնդիր է, որ չի ստացվել, փոփոխվել է ինչ-որ բաներ, եղել է ամենան պատերազմ, եղել է սասնածրեր, չի գտնվել այն ժառանգորդը, որը որ պետք էր լինել այն ուժը, ինչ վերաբերվում է օպտիմիզմին Աշակյանի, որ դեռ հավատում է, որ Սերժ Սարգսյանը չի լինի, ես էլ մինչև վերջի շրջանը նման տարբերակ թույլ էի տալիս, բայց օրենսդրական փոփոխությունների ողջ տրամաբանությունը բերում է նրան, որ լինելու է Սերժ Սարգսյանը, որովհետև դժվար ստեղծվել նման սուպեր կենտրոնացված վարչական, օրենսդրական այդ պատեր մեկ ուրիշի համար, իմաստը չկար է դեպքում անել դա,